Նախ, ինչպես մեր մշտական զգացումնը, ես ուզում եմ հայցել մեր նահատակ եղբայրների, զավակների, հայրերի առաջնորդությունը, երկինք նայելով իրենց հայացքի առջև, խոնարվելով մեր ընտանիքների դիմաց, իրենց ծնողների և մեր բոլորի ծնողների, հայրենիքի հայրերի և հայրենիքի մայրերի առջև։ Մեր ողջույնը մեր ծնողներին, սիրելի ժողովուրդ։ Այլ բանի մասին պիտի խոսեի և էլի խոսելու եմ, բայց այս օրերին մի տնազուրկ անտուն մարդու տեսանյութ են տարածել, ծաղրելով, նվաստացնելով մարդուն, այդ ամենը այդ մարդուն ներկայացնելով որպես Բագրատ Սրբազան, հարբած, խմած, աստիճանների վրա գիտակցությունը կորցրած։ Վստահ եմ դուք բոլորը տեսել եք։ Այո, այդ մարդը ես եմ։ Առավել, այդ մարդը խորհրդանշում է այսօրվա Հայաստանի Հանրապետությունը։ Ինչպես այդ մարդը, այդ անտուն մարդը շատ պատկառելի և հարգելի մատնվել այդպիսի թշվառության, այդպես էլ մեր ողջ ժողովուրդն է մատնված նույն տիպի թշվառության, տնազրկման, բնազրկման այս չարիքի կողմից։ Եվ այս բոլորը մեր փողոցում գտնվելը, հրապարակում գտնվելը, վերականգնելն է մեր տունը։ Իմ ժողովրդի դստեր վերքը նրանք բուժում էին արամարանքով և ասում։ Խաղաղություն է, խաղաղություն, մինչդեռ խաղաղություն չկար։ Պիտի ամաչեն, որ պղծության գործեր կատարեցին, սակայն այդպես էլ ամոթ ու ամաչել չիմացան և մտքներում պատկառանք չզգացին։ Այս մարգարեական խոսքերը չափազանց խորքային իմաստով արտահայտում են մեր իրականությունը։ Այնպիսի մի իրականություն, որը խաթարել է մեր ներքին անձնական և հավաքական խաղաղությունը, վերածվելով անպատվության, քաոսի, ատելության, թշնամության, անապագա անորոշության և բնականաբար դրանից բխած անսահմանափակ վախերի։ Այն խաթարել է նաև և հատկապես մեր արտաքին խաղաղությունը, պայմանավորված անվտանգային խնդիրներով, հատկապես հակառակորդ երկրի ռետորաբանությամբ և գործողություններով, անընդհատ ստորացնելով և նվաստացնելով, արտաքին աշխարհի բոլոր կողմերի և խաղացողների հետ տարերային, իրադարձային, ոչ թափանցիկ, անվստահելի, անկայուն և մուրացիկ և մշտապես անհասկանալի հարաբերություններով, որոնք ցավոք հանգեցրել են ինքնիշխանության և պետականության, ինչպես նաև իրավահավասարության կորստին։
անընդհատ մեր պետության եւ ժողովրդի գլխին պահելով պատերազմի սպառնալիքի վտանգը։ Սիրելի ժողովուրդ, կեղծ են բոլոր թեզերը, որ այսօր պատերազմ գոյություն չունի, եւ մենք ենք իբրև թե նպաստելու դրա վերսկսմանը։ Սա ամենամեծ կեղծիքն է, քանի որ պատերազմ բերած իշխանությունը չի կարող պատերազմ ավարտել։ Լավագույն դեպքում այն մեզ տանելու է ամբողջական ինքնահանձնման, մեր հայրենիքի, պետության եւ ինքնության եւ արժանապատվության կորստով։ Պատերազմը չի ավարտվել, այն շարունակվում է այս հանցավոր սահմանազատման եւ սահմանագծման տեսքով, որտեղ ոչ սահմանազատում եւ ոչ էլ սահմանագծում գոյություն չունի, այլ հարկադրանքի, պարզապես հողերի հանձման ներքո, այն շարունակվում է հոգևոր, բարոյական, արժեքային եւ քաղաքակրթական իմաստով, ստի եւ կեղծիքի տեսքով, թշնամության եւ ատելության քարոզով, սոցիալական անարդարության եւ իշխանության հանցավոր անգործության տեսքով, որում գերակա շահը իշխանության աթոռ պահելն է իգին պետականության ձախողման, կորստի եւ ինքնության ոչնչացման։ Բազմիցս արտահայտել եմ եւ հիմա էլ ցանկանում եմ կրկնել, այս պայքարը եւ շարժումը ավելին է, սիրելի ժողովուրդ, քան սոսկ իշխանապողությունը, այն արժեքների քաղաքակրթական վերափոխման մասին է, ճշմարտության, արդարության, հաղթանակների, վերջապես հաշտության եւ դրա վրա կառուցված օրակարգի։ Միայն խելագարը կարող է ձգտել պատերազմի, բայց նաեւ միայն խելագարը կարող է ձգտել մուրացիկ խաղաղության, որն ինքնին պատերազմի ամենամեծ սպառնալիքն է իր ժողովրդին անպատվության ստորացման եւ նվաստացման գնով։ Այս իմաստով վերստին ցանկանում եմ հիշեցնել, որ Հայաստանը չի կարող լինել աշխարհակաղակական ուժերի բախման թատերաբեմ, որն այս իշխանությունների ձեռագիրն է, այլ պետք է գործի ուժային կենտրոնների շահերի համադրման սկզբունքով, գործընկերային կապերի փոխգործակցության սկզբունքով, հրաժարվել հականերով արտաքին քաղաքականությունից, դառնալով կանխատեսելի եւ վստահելի գործընկեր, հարաբերությունների վերականգնում գործընկեր դաշնակից պետությունների հետ, միևնույն ժամանակ ձեռք բերելով նոր դաշնակիցներ եւ նոր բարեկամներ։ Սակայն այս ամենի առանցքը, սկզբունքը, կարմիր գիծը պետք է լինի սեփական հայկական օրակարգը, հերրու ծառայամտությունից եւ միայն ու միայն արտաքին շահերի սպասարկումներից։ Մայիսի 26-ին մենք հրճակեցինք օրինակելի բանակցային օրակարգի մասին։ Այն է իրական, կայուն, արժանապատիվ, երկարաժամկետ խաղաղության հաստատում, ուժի սպառնալիքի վերացում,
Մարդասիրական խնդիրների հրատապ լուծում հատկապես Արցախի մեր ռազմաքաղաքական ղեկավարության եւ գերիների վերադարձով պայմանավորված հարկադրանքի կիրառման դադարեցում խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ ներառելով արցախցիների վերադարձը լայն իմաստով անվտանգության եւ իրավունքի հարցերով Այստեղ ուզում եմ անդրադառնալ մեր սիրելի արցախցի քույրերի եւ եղբայրներին առանձնապես Վերջին շրջանում հատկապես սրբազան պայքարի ընթացքում աննկարագրելի սրություն են ստացել արցախցիների նկատմամբ հարցակումներն ու հալածանքները թե սոցցանցերում թե ֆիզիկապես ակնհայտորեն ուղղորդված բնույթ կրելով այս իշխանությունների վարած հանցավոր քաղաքականության հետևանքով բնավեր եղած մեր սեփական ժողովուրդը այսօր իսկ թիրախավորվում է հենց իշխանական ուժերի եւ գործիչների կողմից հանրության մեջ Բաժանարար գծեր գծողները Արցախցիների նկատմամբ թշնամություն եւ ատելություն սերմանողները ոչ միայն պիտի ենթարկվեն հանրային պարսավանքի այլև պատասխանատվության պիտի կոչվեն իրավական դաշտում